Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Սա այսօր երրորդ էֆիրն է արդեն հրաթափ։ Բոլորը գիտեք ինչ է կատարվում, չխորանամ, շատ բան չասեմ եւ այլն։ Հիմա վիճակն ինչ է, որ հա մի քանի տեղ Արցախում սամաններում շատ ծանր է վիճակը։ Ես ոնց ասում եմ, սկզբից ռմբակոծում են, հետո մտնում են իրանց զորքերը, ոնց որ տենց էլ պատրաստում են անեն ծանրը, հիմա տեսնենք ոնց ավարտվում։ Պուտինը Էրդոգան հանդիպումը պրոստակ չէր պրսնում, բոլորից հասկանում էինք, ինչը հետո եղավ, ինչ ինֆորմացիա հետո եղավ, դա նույնպես բոլորը գիտեք։ Ուրեմն նայեք հիմա ինչ է կատարվում։ Տեսնեն ինչը զգուշացնում է, որ Երևանի մեջ իսկ պետք է սիտուացիան փորձեն դրակացնեն, հա, այն կառավարության շենքի դեմ հավաքվել են Ղարաբաղցիները, Արցախի եղբայրներ, ամոթ ձեզ, դուք ոնց որ Հայաստանի դեմ եք։ Ես Արցախից լիքը մարդ գիտեմ, որ Հայաստանի կողմիցաբան, բայց ոնց որ թշնամի լինեք, դուք ամենտեղ, դուք ամեն շուկուրին հակահայկական, հակահայաստանի եւ այլ, սաղ տեղերը դուք կաք ու դուք եք ավակում։ Այն մեջքներին էս սեր գրած, կնիկ երեխային ուղարկում, որ հանկարծ իրած ոստիկանությունը անդեղից լարի, ասեն տեսակ, տեսակ, կնիկ երեխու ձերտվին։ Ալիևին բան չեն ասում, որ ընդեղ երեխեք են բանանում, ռմբակոծում, բանանում, Ալիևին ոչ մի բան չեն ասում, Պուտինին ոչ մի բան չեն ասում։ Դա ստեղ հավակում են Հայաստանը, ախար այդ լափամանը Հայաստանից համով, ես ապշում եմ, ուղղակի ապշում եմ, ես սենց բան չէի տեսել։ Եսի մազգի մեջ ինչքան է սենց բանը։ Լավ, երկու բառով էլ խոսենք Բևեռի մասին։ Ուրեմն մի հատ լսեք, այդ կուսակցությունը, շարժումը, իրանք էլ գլուխ չեն անում, իրանք ինչ են։ Ուրեմն 3 տարի առաջ ինձ զանգեց Վարուժան Ավետիսյանը, որ հանդիպենք, ինքը խնդրեց հանդիպում, ասեց ես կգամ, բայց մի պայմանով, որ հանդիպելու եմ, մենակ դուք լինեք ու Ժիրեր Սեփիլյանը, ուրիշ մարդ չլինի հանգարց այնտեղ, որտեղ այնտեղ մարդի կան, ասենք Արապապյանի նման, որը բանակ չի ծառայ, երկու տղուն փաստեր տարել է Կանադա, երեքն էլ բանակ չեն ծառայ, հիմա հա տարիքը անցել է, արդեն զորակոչիկ չի, եկել է Հայաստանը փրկում, ու ես շատ լավ գիտեմ գումարները որտեղից էր անցալի եւ այլ եւ այլ, հա։ Հիմա էլ մեր ժողովուրդը հավաքվել է ռուսական դեսպանատան դեմ, Բևեռի հետներից կանած Գորման Նիկոլ Դավաճյան։ Ну, в общем, այդ մասկի կսակցեցին։ Հիմա իսկ որ Բևեռը գումարը վերցրի դաշնակցությունից, մտածում եմ տենց կարող է սխալեմ, եթե սխալեմ ինձ ուղ եք էլի։ Հա, մեկ էլի մասին սկսել են գրել, հիմա այս բաները, որ ամեն ինչ զգուշացրի, արդեն բերաները փակվել է, հիմա գիտեք ինչ են գրում մասին, որ ինձ Իսպանիայից դեպորտացիա են արել, որտեղ խանութից գողացող էի, տոյս երշիկ կալբաս գողանալով, երշիկ պանիր գողանալով, ես ստեղ Հայաստանի բանակին էի օգնում, ժողովրդին էի օգնում, միլիոն դոլարի չափ ես օգնություն եմ արել այդ կալբաս պանիր գողանալով։ Արա գոնե մի քիչ ուրիշ բան մտածեք, ասեք էլի, խայտարակվում եք, լավ, ինչ ասես լսել էի մասին, էլ գեյ եմ, էլ ինչ ասես չեմ, բայց խանութից գողացող, համ եկել Բելարուսի ինչ որ պարաբներ եմ գցել, արա չեք ամաչում դուք, ախար այդ ցածրությանը որ գնում եք։ Նայեք, ես այդ որ Սեփիլյանի ու բանի Վարուժանի հետ որ հանդիպեցի 3 տարի առաջ էր, հա, ես լսեցի իրա ծրագիրը, ասի տղեկ ջան, մենք իրար հետ ճանապարհ չունենք գնալու, բայց ես ձեզ երբեք չեմ գտնի, դու այն դուք են ձեր ճանապարհը, ինչ ուզում եք անեք։ Ժողովուրդ ջան, հիմա ով ինձ նայում է իմ հետևորդները, չէ, 3 տարի ինչ ասես չեն ասելի մասին, մի անգամ ես իրանց կպել եմ, դուք ասեք էլի, լավ, ես ասենք խապում եմ, դուք ասեք, մի անգամ ես իրանց մասին բան ասել եմ, արա ես միացավ ես հակահայկական, հակահայաստանի, հակա եվալ եվալ, ու դուք սենց բաներ սկսեցիք թողել, հա, գորնել դարավ երջի գողը, չեք ամաչում, արա, լավ, ինչ ասես հասկանում եմ, Բևեռին իմաստություն ես ասեմ, ես դոլարովի միլիոներ,
Ինձ երշի կալբաս գողանալը ձեր ցավը տանեմ, ձեր մակարդակ ինչ եմ էլի, ումից եք դուք փող վերցնում, ինչ եք անում, կստացի ձերոն սաղին զգուշացրեք, որտեվ ես կեսը մի բանը ասում են, մի կեսը ինձի գրումա բանով, մեսենջերով, ինձանից փողա խնդրում, մեր պայմանավորվեք, էլի, որ սաղիտ մի պոլիտիկայով գնաք, չեք ամաչում դուք, չնայած ձեզանից ինչ ամաչել, ախր ես գիտեմ ով որդ ինչով աշնչում ընդեղ, ու բերանս չբացեք, ախր ձեր մասին այնքան բաներ գիտեմ, բերանս չբացեք, ես ինչ ասեցի, էսի 5% անգամ չի, այնքան բան կասեմ ձեր մասին, սթրվեք տեղներդ. Ուրեմն ժողովուրդ ջան, ես ինչը ես ասել էի ինֆորմացիան, հա, ինչ որ բան նիկոլականներն էլ, ոչ թե նիկոլականները, տեղ արդեն իրոք զոմբի ոնց որ, ես հիմա այսօրվա օրով ես նիկոլական եմ, երբ որ մի երկրում պատերազմ է սկսում, ժողովուրդ ջան, ամբողջ ազգը սիրի չսիրի իրան լիդերին, հավաքվում է լիդերի կողքը. Հիմա ես ուրիշ լիդեր չունեմ, հենց հիմա ես Նիկոլի կողքն եմ, ցիմբոլի ես տեսնում եմ Նիկոլի դեմ, ովքեր են, հիմա ես զոմբիները, որ կպել են ինձի ինչ-որ բաներ էին գրում և այլը, դե դաշնակցություն, քոչարան, բևեր, դրանք հա, դե մի թմով Բաքվի հետ աշխատում են, էդի լավ, էդի թող տենց լինի, բայց նիկոլականներ ջան, եթե ես ինչ-որ քրիտիկա եմ անում, միշտ գովալ չի կարելի, իմ քրիտիկան ճիշտ քրիտիկա է, ես ասում եմ եղբայր ջան, չեմ ասում Նիկոլ Դավաճան, Նիկոլ Հերացի, ես ասում այսի արի ուղենք, ժողովուրդ ջան, տեսակ ես էլի ասում էի այն, ինչը որ այդ ահավոր օրը եկա, որ ասում էի, բա որ ասում էի, տեսակ որ ասում էի, էլի այդ օրը եկավ, են 44 օրվա պատերազմից առաջ էլի մեֆիրները նայեք, կտեսնեք այդ բան ասում էի, ես Նիկոլի դեմ չեմ, ինձ մեկա Նիկոլ կլնի, ով ուզում ալնի, կրկնում եմ Արմենիա պրեժդի վսիվո, Հայաստանը պետք կլինի, գնացել են Ղարաբաղցիներին հավաքել են կառավարության շենքի դեմ, լավ հա, ինչքան Նիկոլ, ինչքան ես թավիշի, ինչքան ա շարնակվելու, եթե հրեշի գլուխը չկտրվի, ես միշտ շարնակվելու է, հիշմեք որ հա ասում եք, քանի կա Ռոբերտ Քոչարյան Հայաստանը հանգիստ չի տեսնելու, չի ունենալու, դուք տեսնում եք որ տենց էլ կա, արդեն մեզ կանգնացնող բան չկա, որ վախում են Քոչարյան ձերբակալեինք, որովհետև Ղարաբաղում կսկսեր, վախում ենք այս բանը, որ Քոչարյան ձերտանք այս մի բանը կսկսի, եւ այլ, արդեն չկա տորմուս, արդեն չկա կարմիր գիծ, որ ինչ-որ բանից վախենան, նա պետք է նստի, որ Հայաստանը ունենա անկախություն, Հայաստանի դեմ ով խաղումա պետք է ունենա անկախություն, պետք է նստի բեռ, ժողովուրդ ջան, մենք անկախություն բառ պետք է ունենանք, պետք է հասկանանք, մեր գեների մեջ 2000 տարի է, մեր գեների մեջից հանել են անկախություն բառը, հիմա մեկը որ մտնում է էֆիր խոսում է, սաղ մանեն գալի Սրատերովը, չեմ պատկերացնում որ այս մեկը կարող է անկախ արա, դու չեք հասկանում այդ բանը, հա, մեկ էլ ինչ են գրել, բանը, Ալեն Սիմոնյանի տեղ, բա որ ես Ալեն Սիմոնյանի հետ մոտիկլն էի շպվեի սենց, բա ինչ է ես մտնում էֆիր, են ինվորմացիա, որ տվեցին էֆիրում տա են, Ալեն Սիմոնյանին կասեի, ես գիտեի արդեն կառավարություն Նիկոլի Բանսարքի մանան և այլը, բա ինչ է էֆիրում ասում, մի քիչ ամոթ ունեցեք, մի քիչ արժանապատվություն ունեցեք, մի քիչ տղամարդ եղեք, ժիշովք եք, ինչ է հետևից եք ընկել, ես հիմա գնում եմ ռուսական դեսպանատան մոտ, ժողովուրդ ջան, կտեսնեմ ինչ է կատարվում ընդեղ եվ էլ, որովհետև ամբողջ օրը շտաբերում եվ էլ, տղեքը համար մեկատված, իհարկե համար մեկատված, դա փակ ինֆորմացիա չի, տղեք կանգնած են հիմա, բան եղավ, ես էլ տղեքի հետ գնալու եմ, բևերներ, իսկ դուք ուր հետ լինելու, ինձ ինձ հետաքրքիր է, կամ են Մոսկվայից են Դավիթ Լիեր, ինչ էր, միատ, այմար չեմ էլ ճանաչում է, ոչ տեսել եմ, ոչ խոսացել եմ, ոչ բան, սենց բաներ գրել, գիտեմ, որ Պադմասկովյա է, դու ինձ ասեցին, Պադմասկովյա եմ ապրում, Դավիթ Լի, դու հիմա կներես կասես, որ տղամարդը կներես է ասում, այդ իմ ասին տես բաներ ես գրել, կներես կասես հիմա ինձ,
Իսկ կարող է հիմա դու Հայաստան գաս, սաման են գնում, եղբեր, կարող է գաս միանաս, թե ինտերնետում սենց, եմ մնացած շատերը, ուրեմ են մի բան եմ ձեզ խնդրում, արցախցիներից մի նեղացեք, այս արցախի ժողովուրդը շատ ժամանակ, շատ երկար ժամանակ կախվում էր Քոչարանից, Սերժից, իրանց բարեկամներից, որոնք ստեղեին ինչ ասում են, անում են, այդ 30 տարվա մեջ իրանց մոտ արդեն սովորություն է դարել, որտես պետի մեկը ասի, մենք էլ անենք, մեր բարեկամները, մեր եվ էլ, եվ էլ, բայց ես գիտեմ, հաստատ գիտեմ, որ Արցախում կա ժողովուրդ, որը տենց չի, իսկ արցախցիներից, ամբողջ արցախցիներից նեղանալ չի կարելի, բայց այն արցախցիները, որ այսօր հիմա անդեղ կանգնած են կառավարության դեմ, տղեկ ջան, Արցախում պատերազմ սկսե, в машине и поехали спасать Карабах. Ես այսօր մի քանի ժամանատարիների հետ խոսում եի, գոր ջան, եթանք չեղկենք, մտնենք, բան, եւ այլ, Երևանի տղեկ էին, արցախցիներից տենց բան չլսա, այ հիմա կառավարության շենքի դեմ մի կանեք, գնացիք ու չեղկեցիք, մտակ Արցախին օգնեք, չեք անի, ախր գիտեմ չեք անի, ամոթ ձեզ, թքեմ ձեր երեսին, այդ կանգնածների երեսին, այն մաֆիան, որ միացել է բանը Սաղիրյան են կպե, հիմա բան են անում, զգուշացնում է, որ տենց առնելու, հարցակման հետ ինֆորմացիոնի ատակա է սկսելու, Հայաստանի վրա եւ այլը, ես ով եմ, Իսրայել սկսեց, դες մեկ ինչ են գրում իմ մասին, հարցակումը միշտ ինֆորմացիոնի ատակայի հետ է լինում, Փաշինյան Նիկոլ, երևի ժամանակն է Թավիշին վերջնանք, հենց հիմա ժամանակն է Թավիշին վերջնանք, սկսի ձերբակալումը, կալանավորումը, տեսնում ես ինչ է կատարվում, Կակոյտը Ուրիխանյան, շատ ներողություն, մուդիլը, մտնում ես Ռուսաստանից Հայաստանից փրկում, արի Հայաստան փրկի, մտնում ես Ռուսաստանից ժողովուրդ հելնում ենք, հեսա բան ենք անում, կոչ եմ անում, թե Վանյանն ասում, Մարությանին ահա տալի, պոլիտիկան ունես բանա, դու զգուշ եղի, հեսա մենք են գալի, հեսա դու կտենաս ինչ ա հետը տրնելու, ես Մարությանի կողմնակից չեմ, դուք շատ լավ գիտեք, ես ում եմ աջակցել ես ընտրություններին, բայց հասկանում եք ինչ են անում, ժողովուրդ, մարդիկ սկսում են վախենալ, այդ ահն են մտնում մարդկանց մեջ, ես կոչ եմ անում ազգային անվտանգության ծառայությանը, ոստիկանությանը, դատախազությանը, հատիկ-հատիկ բոլորով զբաղվել, հենց հիմա, այսօր, վաղը կարող ուշենի, վաղը կարակ դուք չլնեք արդեն, այսօր սկսեք զբաղվել իրանցով, ժողովուրդ, մեր պատմության մեջ մենք նենց բաներ ենք անցել, այն ժամանակվա Ռուսաստանը Վիզանտիան էր, շատ մոշնի, շատ բաներ էր Վիզանտիայից կախված, եւ այլը, իրանք չկան, մենք կանք, տենց էլ լինելու է, մենք էս էլ ենք անցնելու, հիշեք բարերս, շատ ծանր, բայց էս էլ ենք անցնելու մենք, իր Ռուսաստանը պարտվելու է, Ադրբեջանն էլ է պարտվելու, իսկ որ ես ասում եմ, Վագները ստեղը, որպես մի սամալյոտներով որ մտնեն զվարթոցում, մենք իրաց Հայաստանում այսօր բարով համարյա 200,000 ռուս տուրիստ, նրանցից ով է Վագները, դա մենակ կարայմանա ացն, չեմ վերցնում, հինգած համալոտ ուղարկում, սաղիշտում են դեզենքով բանով, ասնում, բաբա այրոպորտում կբրնեին, հա, հաստատ կբրնեին, եթե ձեր մակարդակին ենք, ուրեմն չեմ բրնի, ուրեմն տենց էլ մնալու է ամեն ինչը, կստացի են գլխավոր շտաբից են, ռուսերեն լավ էլ խոսում էր են մուժիկը, ուրա, կատուրի, ոնց էր ասում, բանը, յա վիրբավա ուլիչնը, էր որ խոսում էր իմ ասին, ուր ես, չես երևում եղբեր, հիմա դու սամանում պետք ես, դու գլխավոր շտաբում էր, դու ռազմագետ ես, հենց հիմա պետք ես, կգնաս, գարանտի ռուշ դու նետ, դու ընդեղ չես ընելու, ժողովուրդ, լեմ ասում, իմ ազգին դնում են այշիտեղ, ամեն ապուշ մտնում, մի հատ ներողություն բառից համար տուֆտում է, ու գիտե ժողովուրդ իրենց հավատալու է,
ժողովրդի ապուշ չի, ժողովրդը է ժողովրդի ապուշներ հեղափոխություն չեր լինի։ Գիտեք քանի երկրում են փորձ հեղափոխություն անել։ Ղրղստանում, Ղազախստանում, Բելարուսում, բան շտաղտեղեր, Մոսկվայում, նա Բալոտնի պլոշիցի իտակ դալի, չէ։ Մենք կարացանք, իրանք չէ, ուրեմն իմ ժողովրդը ապուշ, իմ ժողովրդը կարում է հետանի, իմ ժողովրդին չեն կարա խելքը ուտեն, շատ լավ իմ ժողովրդը ամեն ինչ հասկանում է, հպարտանում եմ ձեզանով, այսօր եղեք կառավարության կողքը, ժողովուրդ ջան, հետո սաղ կավարտվի, բան կլնի էլի կխոսանք, բան կանենք, Նիկոլը սենց է, չգիտեմ ես մեկը սենց է, բան այսօրվա օրով բոլորը կառավարության կողքն ենք, պատերազմը, պետք է կարանանք, իրար կողք կանգնենք, ուսուսի տված, ու այդ բոյտանք, այսօր մեր պատերազմը, ես շատ ռամանատարների հետ եմ այսօր խոսել, մեկը Նիկոլականա, մեկը այն մեկականա, եւ այլ, հիմա սաղ թքած ունեն, ով ինչականա, ունենք գլխավոր շտաբ, ունենք պաշտպանության նախարարություն, սյո, իրանք մեր կամանդիրներն են, գնում ենք բոյ, պոլիտիկան հետո, ասֆալտի խոսակցությունները հետո, գրկում եմ ձեզ, ուժեղ եղեք, մենք եղել ենք անկու կլինենք, Armenia, прежде всего, լավ եղեք։